Այսօր, ինչպես ամեն 5-7-ի, կառավարությունը նիստ է հրավիրել։ Շենքի առջև սովորականի նման հավաքվել էին մարդիկ, ովքեր լուսմանը սպասող բազմաթիվ խնդիրներ ունեն։ Նրանք իրենց բողոքի ձայն արտահայտում են պաստառներով ու վանկարկումներով, սակայն այս անգամ հավաքվածներն անհամեմատ քիչ էին։ Այլևս այնտեղ չէին թռչկանի ջրվեժի պահպանության համար պայքարող երիտասարդ ակտիվիստները, քանի որ խնդիրն անցյալ շաբաթ ստացավ իր լուծումը։ Այսօր դժգոհողների շարքում էին սպանված ինձարայողների մայրերը։ Նրանք արդարքննություն և արժանի պատժի են սպասում նրանց համար, ովքեր խաղաղ, բայց անհասկանալի պայմաններում իրենց զրկել են սեփական որդիներից։ Մարդկանց մեկ այլ խումբ էլ մտահոգ է Դալմայի այգիների խնդրով։ Նրանց խոսքով արդեն 8 տարի է հերթապահում են կառավարության շենքի առջև։ Անարդյունք։ Աստվածաբան Արայիկ Ավետիսյանի մայրն եմ։ 2009 թվականի փետրվարի 10-ի դրությամբ կասեցվել է, բայց երկու անգամ առաջինացյանը մերժեց հայցս, մի անգամ վերաքննիչ դատարանը մասնակի բավարարեց, հետ ուղարկեց առաջիացյան, երկրորդ անգամ վերաքննիչ դատարանը ինքը մերժեց և վճռաբեկ դատարանը գտավ, որ բողոքս անհիմն է և հետ ավերադարձրել։ Դալմայի այգիների հետ պետք է վարվեին որպես պատմամշակութային հուշարձան, որպես հսկա կանաչ տարածք, առանց տեղեկացնելու շահագրգիռ հանրությանը, մասնավորապես այն հողօգտագործողներին, որոնց 91 թվականին պայմանագրերով հանձնել էին այդ քարքարոտ, չոլ, ամայի տարածքը, որ իրենք տասնքանի տարում դարձեցին դրախտավայր, վերցրեցին ու դրեցին կառուցապատման տակ։ 750 հեկտարից իբրև թե 250-ն են թողել գյուղատեսական նշանակության, այն էլ ուրեմն ինչպես է ձևակերպումը, այդ 250 հեկտարի վրա ստեղծել կանաչ տարածք, իբրև թե 3500 տարի տարածքը կանաչ չէր, ուրեմն նախատեսել է, որ այդ ծառերը պիտի կտրտեն, նոր ծառեր տնկեն, սա ինչ չեմ հասկանում, սա ինչ է նշանակում։